Եկեք ինձ, բոլոր հոգնածներ ու բեռնավորվածներ, և ես ձեզ պիտի հանգչեցնեմ։ Մաթեոսի 5-րդ գլխի 6-րդ խոսքում գրված է. Երանի անոնց, որ անոթի ու ծարավ են արդարության, վասնզի անոնք պիտի կշտանան։ Այս խոսքը ամբողջ լեռան քարոզի հետ մեկտեղ մեր հավատքի մեջ մնալու, Աստծո առջև քայլելու, տիրոջն ապավինելու ու մեր կենսակերպի հիմքն են։ Երբ Աստվածաշունչը խոսում է արդարության մասին, նկատի չունի արտաքին և ներքին ինչ-որ բարեպաշտություն, որը համապատասխանում է որևէ երկրի հասարակության կամ նույնիսկ եկեղեցու կողմից ընդունված բարոյականության որևէ մակարդակի, այլ նկատի ունի ուրիշ մի բան, շատ ավելի վսեմ, բարձր ու հզոր։ Քանզի արդար Տերը արդարությունը կսիրե, անոր երեսը ուղիղին կնայի։ Եվ այսպես, երբ մենք խոսում ենք արդարության մասին, նայում ենք Աստծուն, որովհետև նա արդար է։ Նրա արդարության պատճառն այն չէ, որ նրա արած ամեն ինչը համապատասխանում է արդարության որոշակի կանոների։ Բնավ, այն ինչ անում է Աստված արդար է, որովհետև նա Տեր է, նա բացարձակ կատարելություն է, նրանում չկա ոչ մի թերություն, նա բարձր է, հավիտենական ու սուրբ։ Նաբուկոդոնոսորին հասկանալի չէր, որ տիրոջ բոլոր գործերն արդար են, նա ստիպված եղավ դժվարին ճանապարհ անցնել, ապրել կենդանիների հետ, հարդ ուտել, հասկանալու համար, որ Աստված անում է այն, ինչ ուզում է, և նա միշտ արդար է։ Աստված սիրում է արդարությունը, դա նշանակում է, որ նա մեր մեջ ուզում է տեսնել իր գործունեության, իր բնավորության արտացոլանքը։ Աստվածաշունչն ասում է, չեք գիտեր, թե անիրավները Աստծո արքայությունը պիտի չժառանգեն։ Իսկ հավատացյալներին ասում է այսպես. «Իր խոստումին համեմատ նոր երկնքի ու նոր երկրի մը կսպասենք, որոնց մեջ արդարությունը կբնակի»։ Այստեղ խոսվում է այն սարսափելի օրվա մասին, որը գալու է։ Այն ատեն երկինք սաստիկ շարաչյունով պիտի անցնի, ու տարերքները բռնկած պիտի լուծվին, երկինքն ալ, ու ինչ որ անոր մեջ կգտնվի, պիտի այրվին։ Գրված է, ձեզ ինչպես մարդի կլալ կվայել է, սուրբ վարմունքով ու բարեբաշտությամբ, սպասելով ու արտորալով Աստծո օրվան գալուն։ Այսինքն, Աստված մեր առջև դնում է բարձր նպատակ, որին չի կարելի հասնել ձևական և ոչ մի միջոցով, բայց այդուհանդերձ նա մեզանից կպահանջի դա, նա մեզ ցույց է տալիս, թե ինչ է ուզում և թե ինչպես կարելի է հասնել դրան։ Քրիստոսն ասում է. «Երանի անոնց, որ անոթի ու ծարավ են արդարության, վասնզի անոնք պիտի կշտանան»։ Իսկ ով է կշտացնելու, հագեցնելու նրանց, նա, ով ասել է այդ խոսքերը, ով հավատարիմ է իր խոստումներին։ Մի կողմից ծամեց մխիթարություն է, որովհետև արդարություն գործել ցանկացող յուրաքանչյուր հավատացյալ, որքան շատ է ձգտում դրան, այնքան շատ է հասկանում, թե որքան հեռու է ինքնաստուծ։ Հնարավոր է, սա մեզ համար մի քիչ տարօրինակ է, բայց յուրաքանչյուր մարդ, ով ցանկանում է արդարությամբ գործել, հասկանում է, թե որքան անզոր է ինքը և թույլ։ Եվ այդ պահին այս խոսքերը մխիթարում են. «Երանի անոնց, որ անոթի ու ծարավ են արդարության, վասնզի անոնք պիտի կշտանան»։ Աստված խոստանում է հագեցնել, նա խոստացել է անել այն, ինչը մեզ համար անհասանելի է, բայց նա մեզանից ինչ-որ բան է պահանջում, նա մեզանից պահանջում է քաղց ու ծարավ, այսինքն նա ասում է, որ դրա համար բավական չեն ուղակի բարի ցանկությունները, դրա համար բավարար չեն որոշ ձևական բաները։ Պողոսն այսպես էլ ասում է. «Ոչ թե իմ արդարությունս ունենամ, որ օրենքեն է, հապա Քրիստոսին հավատքով եղած արդարությունը»։ Սա նշանակում է մշտապես նայել Աստծո փառքին, ինչպես հայելու մեջ, որպեսզի այդ փառքին նայելով մենք էլ փառքից փառ գնանք ու նրա կերպարանքն ունենանք, և մեզ այդ կերպարանքը տվողն Աստծո հոգին է։ Ահա սա է այն, ինչ մեզանից պահանջում է Աստված, նա մեզ ասում է, որ մենք մեղք են գործում, երբ հանդիմանության բախվելիս ասում ենք. «Ինչու եք ինձնից սկսել, ինչ է, չկան ավելի վատերը, ես բոլորից վատն եմ»։ Հնարավոր է ոչ, իսկ դատաստանն Աստծու տնից է սկսվում, դրա համար էլ Աստված չի դատում անպայման ամենավատին։ Աստծուն ճանաչող մարդն ասում է. «Արդարը թող զիս զարն է, այն ողորմություն է, և զիս հանդիման է, այն գլխուս յուղ է»։ Բացի այդ, արդարության քաղցն ու ծարավը ենթադրում է հոգևոր մակարդակ, որովհետև նոր կտակարանում արդարությունը հոգևոր բնույթ է կրում։
Լսել եք, որ ըսվեցավ, շնություն մին էր, բայց ես ձեզի կսեմ, ով որ կին մարդու կնայի անոր ցանկալու համար, Ալանիկա իր սրտին մեջ շնություն հրավանոր հետ։ Եղբոր նատողը համեմատվում է մարդասպանի հետ։ Նա, ով ապտակ ստանալուց հետո մյուս երեսը չի պարզում, չի կատարում Աստծո օրենքը։ Հիսուսը Մատթեոսի ավետարանի 5-րդ գլխում խոսեց գործնականում բոլոր 10 պատվիրաների մասին և ցույց տվեց, թե ինչպես են Մովսեսի 10 պատվիրաները կատարվում նոր կտակարանում։ Այդպես էլ գրված է. «Օրենքը մարմնի պատճառով տկար էր, և անզոր, դրա համար էլ Աստված իր որդուն ուղարկեց մեղավոր մարմնի նմանությամբ, և մեղքը դատապարտեց մարմնի մեջ, որպեսզի կյանքի հոգու օրենքը, որն ազատեց ինձ մեղքի ու մարմնի օրենքից, կատարվի իմ մեջ, ու մենք ապրենք ոչ թե մարմնավորապես, այլ հոգևորապես»։ Երանի անոնց, որ անոթի ու ծարավ են արդարության, Վասնզի անոնք պիտի կշտանան, այս խոսքը շնորով արդարանալու մասին է, այն ամենը, ինչի մասին խոսում էր Պողոս առաքյալը։ Օժտված լինելով վերին իմաստությամբ, Պողոսը գրել է որոշ բաներ, որոնք դժվար հասկանալի էին, և այն ժամանակ ու այսօր էլ աղավաղվում են անհաստատների կողմից։ Շատերն ասում են, ես արդարությանը վատ չեմ վերաբերվում, ուղղակի ինձ մոտ չի ստացվում։ Արդարությունը չի կարող ստացվել մարմնավոր մարդու մոտ, ով չունի դրա ծարավն ու քաղցը, նրա մոտ այդպիսի տրամադրություն է, դե ինձ մոտ ոչինչ չի ստացվում, ինչ եք ուզում ինձանից, Աստված ինձ չի օգնում։ Իսկ ինչ բան է ծարավը։ Պատկերացրեք անապատում մի մարդու, ով 3 օր ջուր չի խմել և ոչ մի տեղից չի կարող ջուր գտնել, ինչ կասի նա ձեր կարծիքով։ Դե եթե չեմ գտնում, չեմ էլ փնտրի, մի կերպ կդիմանամ առանց ջրի, ոչ ոք էլ այդպես չի ասի։ Ընդհակառակը, որքան շատ է մարդը մնում առանց ջրի, այնքան ավելի է սաստկանում ծարավը։ Անապատում գտնվող մարդկանց մոտ նույնիսկ հալյուցինացիաներ, միրաժներ են լինում, և նրանք սկսում են ջուր փնտրել այնտեղ, որտեղ այն չկա, բայց մարդը չի կարող հանգստանալ, նա կշարունակի ջուր փնտրել։ Ես խոսում եմ մարմնավոր փորձի մասին, ինչը պետք է հավատացյալների համար դառնա հոգևոր փորձառության օրինակ։ Գրված է, որ թլպատությունը, այսինքն տիրոջ հետ ուխտի մեջ գտնվելու նշանը, մենք ենք, որ Աստծուն հոգով ենք պաշտում, ու մարմնի վրա չէ մեր հույսը։ Մենք Աստծուն երկրպագում ենք նորոգված հոգով, ձգտում ենք նոր հոգով տիրոջը ծառայել, իսկ հոգի նորոգողը Տերն է։ Մենք դառնում ենք մշտապես հոգու նորոգություն փնտրող, հավատքով քայլող ու աշխարհին հաղթող մարդիկ։ Երբ մենք ճանաչում ենք Աստծո բարությունը, մեր սրտում նրա նկատմամբ սեր և նրան նմանվելու ցանկություն է առաջանում, որը կարող է գտնվել զգացմունքների և մտքի մակարդակում։ Բայց այն պետք է լինի մտքից, զգացմունքից ու գիտելիքներից շատ ավելի խորը։ Սա այն է, ինչ մեր մեջ կատարում է խոսքը. «Ամեն, ով որ Աստծո մեծ ընած է, մեղք չգործեր, վասնզի անոր սերմը իր մեջ կմնա, ու չկրնար մեղք գործեր, քանզի Աստծո մեծ ընած է»։ Դա չի նշանակում, որ Աստծուս ծնվածը չի կարող սայթաքել, դա չի նշանակում, որ նա ոչ մի սխալ չի գործում, բայց արդարության ծարավն ու քաղցը դառնում է նրա կյանքի հաղթանակող ուժը, սա ինքնաբերաբար չի գործում։ Ինքնաբերաբար գործում է մարմինը, իսկ այն ամենը, ինչը հոգով է, գործում է հավատքով։ Նրա շարժիչ ուժը կենդանի Աստծո խոսքն է, Սուրբ Գիրքը, որը մեզ սովորեցնում է ամեն ինչ, հիշեցնում է Քրիստոսի խոսքեր, որ աշնորթում ամեն ճշմարտության։ Գրված է, Անիկա զիս պիտի փառավորե, Վասնզի Իմինես պիտի առնե, ու ձեզի պատմեմ։ Նա մեր մեջ արտացոլում է այն կերպարանքը, որին պիտի նմանվենք, Աստծու որդուն, և ոչ ոք չի կարող իր մեջ ծնել այդ կերպարանքը։ Բայց Աստծու խոսքն ասում է մեզ, երանի նրանց, որ անոթի ու ծարավ են արդարության, և նրանք պիտի կշտանան։ Այսօր ընդունած լինելով Աստծու շնորը և արքայությունը, Աստծուն պետք է ծառայենք նվիրվածությամբ, վախով, երկյուղացությամբ, ունենանք արդարության այդ ծարավն ու քաղցը։ Այստեղ խոսքն այն մասին չէ, թե որքանով ենք մենք հաջողության հասել այդ նպատակներին հասնելու հարցում։ Այստեղ խոսվում է տիրոջն ապավինելու, նրան հավատալու, նրա արյանը վստահելու և նրան հնազանդվելու կյանքի ճիշտ ու արդար նպատակների մասին։
Աստված մեզանից մեկ բան է ուզում, որ մենք չընկնենք որևէ ձևականության, որևէ հանգստության մեջ եւ չհանգստանանք ասելով. Աստված ինձ ներել է, իսկ ես մեղավոր մարդ եմ։ Նա ուզում է, որ առօրյա կյանքում հավատքով քայլելը լինի մեր ապրելակերպը, եթե մենք իրոք հավատքով ու շնորհով արդարացած մարդիկ ենք։ Միայն այդ դեպքում է տեղի ունենում հոգով կենդանի երկրպագություն, որ Աստված դրել է մեր մեջ, մեռելներից կենդանացնելով մեզ Հիսուս Քրիստոսի հարությունով։ Դա պետք է լինի մեր մեջ, եւ մենք չպետք է հանգցնենք այդ կրակը։ Մենք պետք է տիրոջ վախով ու երկյուղով ապրենք։ Դա չի վերաբերվում միայն մեր գործերին։ Մենք պետք է հասկանանք ինքներս մեզ, մեր մտքերը, նպատակները, որոնց ձգտում ենք հասնել։ Արդյոք ճիշտ ճանապարհով ենք հասնում դրանց, թե ոչ։ Արդյոք դա Աստծուն հաճելի է, թե ոչ։ Աստված ուզում է, որ մեր մեջ լինի արդարության այդ քաղցն ու ծարավը։ Մի կողմից այդ վիճակը մեզ մխիթարում է, որովհետև ամեն անգամ բախվելով մեզ համար անհաղթահարելի որևէ խնդրի, հիշում են երկինքն ու երկիրն արարող հզոր ու հավիտենական արարչի խոստումը. Երանի անոնց, որ անոթի ու ծարավ են արդարության, վասնզի անոնք պիտի կշտանան։ Եվ մենք, եթե ունենք այդ քաղցն ու ծարավը, դասվում ենք այդ երանելիների թվին։ Բայց Աստված նաև ասում է, որ ինքն ամփոփող է իր խոսքի մեջ, ծույլ ու չար ծառան օրհնություն չի ստանա։ Աստված սպասում է մեզնից, որ մեր կյանքում չհայտնվի այնպիսի նպատակներ, որոնք կսկսեն մեր մեջ մարել այդ արդարության քաղցն ու ծարավը։ Քաղց ու ծարավ ունենալը ենթադրում է տիրոջը հնազանդվել ու վստահել, նրա խոսքի մեջ հարատևել, աղոթել, հետևել սեփական ճանապարհին ու ձգտել, որ Աստծո խոսքը, որը կենդանի է եւ զորավոր եւ ամեն երկսայրի սուրից ավելի կտրուկ, թափանցի մինչեւ շունչը ու հոգին, ու հոդվածները եւ ծուծը։ Աստված ուզում է, որ մենք հասկանանք, թե ինչն է մեզ ղեկավարում, ինչպիսի գործողություններ, պատկերացումներ։ Մեր հոգևոր աճը, մեր հոգևոր կյանքը հիմնականում իրականանում է ոչ թե նրանով, թե ինչ կարող ենք մենք անել, այլ նրանով, թե ինչ ենք թույլ տալիս, որ Աստված անի մեր մեջ։ Աստված կշտացնում է նրանց, ովքեր անոթի ու ծարավ են արդարության, եւ նա ամոթով չի թողնում նրանց, ովքեր հավատում են ու հուսացած են իրեն, եւ չի ուզում, որ մենք ընկնենք փարիսեցիների ու սադուկեցիների թթխմորի, ձևապաշտության եւ այնպիսի հասկացողության մեջ, երբ մեր բանականությունը փոխարինում է Աստծո խոսքին։ Աստված ուզում է, որ մենք մոռանալով հետինները առաջիներին ձգտենք, ուրախանանք ամեն մի փոքրիկ հաջողության համար ու գոհանանք Աստծուց, որովհետև պտուղ տվող ամեն մի ճյուղ նա մաքրում է, որպեսզի ավելի շատ պտուղ տա։ Սրանք քայլեր են այդ ճանապարհին, և թող Աստված օժնի բոլորիս։